ավելացնելու։ Առանձնապես ոչ մի բան, լրիվ համաձայն եմ պարոն Ղազարյանի ասածների հետ։ Նիկոլ Փաշինյանը առաջի օրից 2018 թվականին իշխանության գալուց իր թիրախում է ունեցել հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Դա ոչ մեկի համար գաղտնիք չի, դա ոչ մեկի համար նորություն չի, եւ այդ արշավը շարունակվում է։ Իմ կարծիքով սա նաեւ լավ հնարավորություն է արագ համախմբվելու, եկեղեցու օրհնությամբ, վեհափառ հայրապետի օրհնությամբ համախմբվելու եւ այս իմպիչմենտի գործընթացը, որի միակ այսպես խոչընդոտ այս պահի դրությամբ թե ընդդիմության կողմից թեկնածուի բացակայությունն է եւ այս պահին թեկնածուի շուրջ բանակցություններ են ընթանում, այսինքն այս պահին չկա թեկնածու։ Այդ բանակցությունները դրական կառուցողական հուն կարող են մտնել, եթե եկեղեցական, բարձրաստիճան եկեղեցական, ինքս առաջարկել եմ Արշակ Սրբազանի թեկնածությունը, անկեղծ իր հետ չխորհրդակցելով, ուղղակի իմ սրտի ցանկությունն եմ բարձրաձայնել, բարձրաստիճան հոգևորական առաջնորդի այս ամեն ինչը եւ հասցնենք իրավական լուծման։ Նաև ես լսեցի բանադրության մասին, հա, խոսակցություններ էին գնում, ցավոք սրտի բանադրություն չի կարող լինել, որովհետև բանադրվում են միայն եկեղեցու ներսում գտնվող, այսինքն հավատացյալների վրա է տարածվում բանադրության կանոնը, հա, անաֆեմայի կանոնը, իսկ դժվար է Նիկոլ Փաշինյանին անվանել հայ առաքելական եկեղեցու հետևորդ։ Այսինքն մարդը եթե եկեղեցու հետևորդ չի, հետևաբար նա բանադրանքի տակ չի կարող ընկնել, այսինքն վերաբերվում է միայն առաքելական եկեղեցու հետևորդներին։ Առավելագույնը այս պահի դրությամբ, որ եկեղեցու գործիքակազմից որ կա, դա նզովքի այսպես գործիքն է, որը կարող է տարածվել նաև առաքելական եկեղեցուց դուրս գտնվող անձանց վրա։ Դա իմ հիշելով շատ հազվադեպ է կիրառվել եկեղեցու պատմության մեջ, թե բանադրանքը, թե նզովքը, սակայն այս պահին մենք տեսնում ենք, որ դա շատ կիրառելի գործիք է։ Սա, այսպես ասած, էսթետիկ առումով։ Իսկ ոչ էսթետիկ, կիրառական առումով, այսինքն չարիքից ազատվելու առումով, եկեղեցին կարող է իր բարձր դերակատարում ունենալ ընդդիմադիր այս պառակտված, ոչ համախմբված իրավիճակին վերջ տալու, մարդկանց, սովորական մարդկանց, մեր պես մարդկանց սպասումներին ընդառաջ գնալու եւ այս անվստահության գործընթացը գլուխ բերելու գործում։ Իմ կարծիքով ամենալավ բանակցող կարող է լինել եկեղեցին, թեկուզ եթե նույնիսկ թեկնածություն չառաջադրվի եկեղեցու կողմից, ինչը շատ կցանկանայի որ լիներ, բայց գոնե բանակցային առումով շատ ավելի շահեկան դիրքեր կլինի, եթե այդ բանակցությունը ենթադրենք իր վրա վերցնի ամենայն հայոց կաթողիկոսը կամ եկեղեցու սրբազան հայրերից մեկը, այլ ոչ թե ես եւ Էդգար Ղազարյանը։ Մոտ մեկ ամիս է սկսել է գործընթացը Նիկոլ Փաշինյանին, ապրիլի 28-ին նամակները հանձնեցիք։ Ուզում էի հասկանալ ընթացքը ինչպես է գնահատում այս սկսած գործընթացի։